Boxing Bodorin, Bariereko, Հուսան, որ բոլորս լավ ենք, առողջ ենք, տանն ենք, կարևորը։ Եվ մի փոքր սպասենք, մինչ մարդիկ դեռ հավաքվում են, միանում են մեզ և սկսենք մեր Insta Live-ը, որի մասին արդեն հայտարել ենք դեռ նախորդ չափած։ Այս օրերին բոլորս մասնավորապես տանն ենք, ինքնամեկուսացման ռեժիմի մեջ են գտնվում, որովհետև իսկապես դրա անհրաժեշտությունը կա, դա հույժ կարևոր է և բնականաբար հեշտ չէ, բարդ է, բոլորս հասկանում ենք։ Մեզ համար, միգուցե շատերիս համար անսովոր իրավիճակ է, արտակարգ իրավիճակ է բարի բուն իմաստով։ Այդպես է նաև քոաֆի ու քոաֆի անձնակազմի համար, որովհետև քոաֆը և քոաֆի ողջ անձնակազմը սովոր է ամեն օր անդադար տարիներ շարունակ աշխատել հենց գյուղում ու մեր գյուղաբնակ, ուրեմն ազգաբնակչության հետ, և մեզ համար իսկապես տարօրինակ է լինել տանը, բայց դա անհրաժեշտություն է, իսկապես օբյեկտիվ անհրաժեշտություն է։ Եվ քանի որ բոլորս տանն ենք այս օրերին և ավելի շատ ժամանակ ենք անցկացնում համացանցում, սոցիալական ցանցերում, մենք որոշեցինք նախաձեռնել այսպիսի մի լայվերի շարք Instagram-ում, տարբեր ոլորտների հետաքրքիր, տաղանդավոր, մոտիվացնող, ինչու ոչ, հաջողության պատմություններ պատմող մարդկանց հետ, և նպատակը մեկն էր, որ մեր բոլորիս երեկոն, ձեր երեկոն ավելի հաճելին դարձնենք և ավելի մի փոքր հեշտացնենք այս ինքնավեկուսացման ռեժիմի տանելը։ Իհարկե, ժամանցը ժամանց, մենք բոլորը սոցիալական ցանցերում, տարբեր հարթակներում միգուցե ավելի ժամանց ենք անցկացնում, բայց շատ կարևոր է, որ ժամանցի հետ մեկտեղ նաև օգտակար կերպով անցկացնենք այդ ժամանակը և իսկապես նաև նոր հմտություններ, գիտելիքներ ձեռք բերենք, որոնք մեզ հաստատ պետք կգան, և դրանց շարքում են նաև շատ հաջողակ, հետաքրքիր, ինչու ոչ հայտնի, պրոֆեսիոնալ մարդկանց հետ շփումը, թեկուզ և լայվ ռեժիմով։ Սա է նպատակը մեր Insta Live-ի շարքի, որ երկու շաբաթ շարունակ մենք կունենանք ամեն օր յուրաքանչյուր օր երեկոյան ժամը 8-ին, ժամն անփոփոխ է, տարբեր ոլորտի շատ հետաքրքիր մարդկանց հետ, այնպես որ մշտապես հետևեք մեզ մոտակա երկու շաբաթների ընթացքում և հետո էլ սպասեք ակնկալների և նորությունների, և ինչպես արդեն հայտարարել ենք այսօր մեր հյուրը և իրականում Insta Live-ի այսպես մեկնարկ տվողը հայտնի, տաղանդավոր, սիրված դերասանուհի և հաղորդավարուհին Նազենի Հովհաննիսյանն է։ Հիմա նա մեզ պետք է միանա։ Սպասեք, ես տեսնեմ արդյոք նա արդեն մեզ մոտ է լայվում և փորձենք միանալ Նազենին։ Մի փոքր սպասենք, մինչև Նազենին ևս հասանելի կլինի առցանց և արդեն մեզ կմիանա։ Նազենի հետ շատ հետաքրքիր զրույց ենք ունենալու և հետաքրքիր խոսակցություն է լինելու տարբեր թեմաներով, որ իրականում բոլորիս է հետաքրքրում, և հուսով եմ դուք էլ ակտիվ կլինեք, կմասնակցեք զրույցին, նաև ինչու ոչ, ձեր հարցերի միջոցով։ Իհարկե, լայվի ժամանակ այդքան հեշտ չէ հասցնել բոլոր հարցերը կարդալ և միաժամանակ զրույցը տանել լայվ ռեժիմով, բայց ես կփորձեմ հնարավորինս նկատել ձեր հարցերը, ձեր գրառումները և անդրադառնալ դրանց, ինչքան որ կհասցնեմ և ինչքան որ ժամանակը կների, եթե ինչ-որ հարցերի էլ չենք հասցնի, անդրադառնալ ներող կլինեք։ Ահա, Նազենին արդեն մեզ միացավ։ Սպասենք մի փոքր միջ։ Ահա, Նազենին այստեղ է, բարի երեկո, Նազենի։ Ոչ ծովին, բարի օր, ոնց եք, ինչ կա, չկա, Լավ ենք, տրամադրությունը։ Նազենի, դուք ինչպես եք, ինչպես եք։ Ես լավ եմ, շատ հասցրեցի ամեն ինչ, որովհետև առաջին տպավորությամբ մենք բոլորս տանն ենք, թվում է, թե ազատ գրաֆիկով ենք, բայց ենթադրում եմ, որ աշխատող մարդու համար չկա պարապ-վարկյան։ Եվ եթե մարդ որոշում է ուղեղը մարզել ու զբաղեցնել, ապա հաստատ գտնում եմ, մանավանդ որ գործի բերումը մենք նաև օնլայն ենք աշխատում։ Ողջույն բոլորին, ովքեր մեզ այս պահին միացան։ Ամբողջությամբ կիսում եմ Նազենին ձեր տեսակետը և այո, մինչ դուք մեզ միանում եք, մի փոքր ես նաև ներկայացնում եմ մեր հետևորդներին նպատակը այս ամբողջ շարքի և մի կարևոր հատված, որ ուզում եմ նաև շեշտել։ Շատ կարևոր է, որ այս ընթացքում, երբ մենք ավելի շատ ենք ժամանակ անցկացնում համացանցում, սոցիալական ցանցերում, և շատերիս դեպքում դա միգուցե ավելի շատ ժամանցային
զբաղմունք ելնում, շատ կարևոր է, որ այդ զբաղմունքը նաև ունենա իր մեջ ուսուցողական եւ մի հետաքրքիր ու նաեւ օգտակար կոմպոնենտ, եւ այս դեպքում տարբեր ոլորտների հետաքրքիր, պրոֆեսիոնալ, կայացած, հետաքրքիր ու հաջողության պատմություններ պատմող մարդկանց շփումը կարծում եմ շատ յուրահատուկ փորձ է, եւ թեկուզ եւ այս լայվ վիճակով հարթակում, ինչու ոչ, սա եւս առավելություն է, որովհետեւ լայվի միջոցով դու միաժամանակ կարող ես հազարավորների հետ շփվել, այնինչ առերես այդ հնարավորությունը, իհարկե առերես շփման ջերմությունն այլ է, բայց նաև ավելի սահմանափակ է մասնակց քանակի առումով։ Մեր հետևորդները մեզ ակտիվորեն արդեն միացել են, ես նաև արդեն նշեցի, որ կփորձեմ ընթացքում անդրադառնալ նրանց հարցերին եւ խնդրեմ ուղեկ ձեր հարցերը, եթե ինչ-որ հարցերի չենք հասցնի անդրադառնալ ժամանակը, չի հերիքի, խոսակցան, ընթացքում չենք հետևի, ես վստահ եմ, որ ներողամիտ կլինեք, կհասկանաք լայվ ռեժիմը այդպես հեշտ չէ, բայց այնուամենայնիվ խոստանում ենք, որ հետաքրքիր զրույց է լինելու, որովհետև Նազենի հետ ենթադրում թող մեծամիտ չնչի, այլ կետ հնարավոր չէ։ Շնորհակալ եմ շատ, ես նոր նկատեցի գրառումներից մեկում Լիլիթ Տերմենջյանի գրառումը, շատ շնորհակալ եմ եւ նրա համար, որ նա հետեւում է եւ այն փաստի համար, որ համագործակցում է Քոաֆի հետ, ինձ համար նա լավագույն մասնագետներից է անգլերենի։ Հիանալի մասնագետներից է մեր, այո։ Եվ ինչն է, մեր աշխատակիցները շատերը կփաստեն դա։ Մենք անընդհատ խոսում ենք հաջողության հասած մարդկանց մասին կամ նրանց պատմություններն ենք լսում, ես էլ իմ հերթին երևի, բայց կա մի մեծ բայց, այլ բան է թե ով ինչպես է հաջողության հասնում, եւ այլ բան է թե դու տվյալ պատմությունից ինչ ես սերտում։ Այ մեծ հիմա դիտող երիտասարդները, պատանիները, դեռահասները կամ հասուն մարդիկ պարտադիր պետք է հասկանան մի բան. յուրաքանչյուր ոգ ունի հաջողության թե անհաջողության իր սեփական ուղին։ Եվ որքան էլ մենք ընթերցենք այս կամ այն մարդու ճանապարհի տեսությունը, մենք գործնականում պարտադիր պետք է ունենանք գործողություն մեր կողմից, որպեսզի մենք մեր ուղին կարողանանք կերտել։ Այ ինչ է անում հիմիկվա սերունդը, գիտեք, նայում է Instagram-ով, անընդհատ պարբերաբար հետևելով շատ-շատերին այլուր ամբողջ աշխարհում, եւ ստանում է միանգամից պատրաստի product-ը։ Բարի օր բոլորին, ովքեր հենց նոր միացան, այդ պատրաստի product-ը ուրիշները արդեն ստեղծել են։ Նրանք երիտասարդները պետք է փորձեն ստեղծել իրենցը, իրենց կոնտենտը։ Ես գիտեք, խոսեմ ժամանակակից համացանցային գործիքներից, օրինակ TikTok-ը, ես դեռևս չեմ օգտագործում, բայց խորապես ուսումնասիրել եմ, եւ ինչ է ինձ դուր չի գալիս։ Այն, որ TikTok-ում դու առավելապես կրկնօրինակում ես արդեն եղածը, շահառու ես, օգտատեր ես, user ես, անգլերեն ասեմ, որպեսզի հասանելի լինի ինձ։ Հենց այդ բառով օգտագործող ես, այսինքն դու ոչինչ փոխարենը չես տալիս, դու անընդհատ վերցնում ես, օգտագործում ես։ Իսկ կարծում եմ ստեղծագործության համար եւ նոր տեխնոլոգիաների ստեղծման համար եւ նոր հետաքրքիր բացահայտումների ու գիտական առաջընթացների համար պարտադիր պետք է ստեղծել նորը։ Արև Հովսեփյանը հարցում է, սկոլկը языков знаете? Արև ջան, я знаю три языка, по крайней мере, армянский, русский и английский. Понимаю отчасти французский и итальянский, особенно когда хочу вкусно поесть. Вот так. Կներեք, որ անցարի ծերունի, ռուսերեն էլ հարցրի։ Բարևներ։ Նազեն ջան, քեզ լսելը անվերջ է եւ երկար եմ նկանալ ասել, բայց ես ունեմ հարցեր նախապատրաստած ու փոքր ընդդվությամբ ասել եմ այդ հարցերին։ Նազեն, դուք արվեստի ներկայացուցիչ եք եւ արվեստի աշխարհի մարդիկ երևի այն մարդկանց են, որոնք ավելի շատ լավ խոսք կատան, երես չեն տեսնում, շատ ավելի շատ են դրսում անցկացնում, բոլոր աշխատող մարդիկ են զբաղված, բայց արվեստի մարդկանց մի տեսակ շատ է տրված այդ դրսում անցկացնելու, ասեմ, միսիան, առաքելությունը, պարտքը, ճիտին պարտքը, անվանեք ինչպես ուզում եք, եւ երևի արվեստի մարդկանց համար յուրահատուկ ձևով պիտի դժվար լինի ինքնամեկուսացման հրաժեշտ, բայց դուք որպես ինչպես եք հաղթահարում, ինչպես եք կազմակերպում ձեր ինքնամեկուսացումը եւ ինչ նորարարական քայլերի եք գնում։ Որոշներն իհարկե արդեն տեսնում եք հետեւելով ձեր Instagram-ական էջին, բայց այնուամենայնիվ կիսվեք մեզ հետ ու այս կերպ ես ուսում եմ, որ մենք կօգնենք մեր շատ-շատ հայրենակիցներով, որ իսկապես այսպես բողոքում են, դժգոհում են, շատ դժվար ինքնամեկուսացումը, հետաքրքրացնել իրենց ինքնամեկուսացումը, որը իսկ անհրաժեշտ է։ Նախ ուզում եմ ասել, որ հաճախ դժգոհողները միշտ չէ, որ բողոքում են,
Այսինքն բնական է, որ մարդը ձանձրանում է անընդհատ փակ տարածքում, կամ պարզապես ուզում է շնչել մաքուրոտ, կամ ինչ որ մի պահի ուզում է տեսնել այլ ինտերիեր, այլ էքստերիեր, եւ դա միշտ չէ, որ բողոք է, որքան դժգոհություն տվյալ իրավիճակից ելնելով։ Այսինքն ես ձեզ իսկապես հասկանում եմ։ Ինչ վերաբերում է արվեստի մարդկանց տան հետ այդքան մտերիմ չլինելուն, ես չգիտեմ ես որքանով եմ արվեստի ներկայացուցիչ, կամ ինչպես ենք մենք գրադացիաների բաժանում արվեստի տեսակներն ու ճյուղերը, բայց ես գրեթե այն բոլոր ոլորտներում, որտեղ կամ, այդ բոլոր ոլորտները անմիջականորեն առնչվում են իմ տնային երևույթը սիրելու հետ։ Այսինքն, ես տանն եմ պատրաստվում, ես տանն եմ ստեղծագործում շատ։ Ես նորարարական այս գործիքները, լինի Instagram, Facebook, թե մնացածները, օգտագործում էի դեռևս 2007-ից եւ 2012-ից, եթե չեմ սխալվում, Instagram-ը նոր էր ստեղծվել որպես հավելված։ Ես ամենաառաջիններից էի մեր ասպարեզի մարդկանցից, ով օգտագործում էր եւ ուներ իր հաշիվը Instagram-ում, որը մինչեւ օրս գործում է, ինչպես տեսնում եք։ Եվ դա է պատճառը նաեւ այն մեծ թվի, որը տեսնում եք ինձ մոտ հետևորդների։ Բայց ես տուն միշտ եմ սիրել։ Ես սիրել եմ անգամ տնային կենցաղային մաքրությունը, որքան էլ դա աբսուրդ չի հնչում։ Բայց կամ մի մեծ բայց, եթե դու տանը չես կարողանում իրերը դասավորել, ալեգորիկ իմաստով դու քո գործերը եւ իրերը էլի չես կարողանա դասավորել։ Եվ եթե ստեղծագործական թփվածությունը պետք է լինի, բայց ժամանակավոր։ Եթե անընդհատ թղթերի ու գրքերի ու տետրերի կամ, չգիտեմ, դիմահարդարման պարագաների կամ քո հակոսների ու կամարների մեջ խճճվես, որովհետև թափթփված է այդ ամենը, դու երբեք չես հասնի քո գործին եւ չես հասցնի քո գործը։ Այս առումով ես չգիտեմ ինչպես մյուսները, ես ահավոր տնային եմ, շատ տնական, տնային ու նամանավանդ, մանավանդ երբ սիրում ես խոհանոցը, իսկ ես սիրում եմ դա էս էտապը։ Նկատեցի երեք հետաքրքիր եւ երեքվա համեղ ստորիներից նկատեցի, որ խոհանոց սիրում եք եւ հիանալի էր այո։ Նազարի, հաճախ ենք խոսում այս օրերին, որ աշխարը այս համավարակի հաղթահարումից հետո էլ նույնը չի լինելու։ Մենք նույնը չենք լինելու մեր սովորիտները, գուցե մեր արժեհամակարգը որոշակի պիտի փոփոխություններ կրի։ Ես էլ դրա հետ համաձայն եմ, կարծում եմ շատերը կհամաձայնեն դրա հետ, բայց մի հարց, որ կուզեմ ձեր կարծիքը ասել։ Լավ, ինչպիսին է լինելու աշխարհը, այլ է լինելու, ուրիշ է լինելու, մենք ենք ուրիշ լինելու։ Ինչպիսին է լինելու այդ նոր միջ տեսակի մեջ աշխարհը համավարակից հետո, ինչպիսին է լինելու մենք որպես մարդիկ եւ մեր սովորույթներով, մեր արժեքներով, մեր մոտեցումներով։ Օրինակ, այս օրերին մենք չէ բոլորս այդպես ենք բաժանում ձեռքով բարևելիս, հավանաբար տղամարդկանց համար երևի թե մի քիչ ավելի շատ դժվար է, բայց դա սովորություն կդառնա։ Շիթոմատ եմ մանուկ է, բայց դա մշակութային հարց է եւ երևի այս ամենից հետո գուցե մեր արդեն սովորություն մնա, որ ձեռքով պետք չի բարվել, գիտես, ուրիշ ալ հետ արքի բարվելու ձևեր կան եւ անպայման չի ձեռքով հատվել։ Այ ու այսպես ամի մանուկ մի օրինակ, այսպես մի շարք փոփոխությունների շղթա կարող է գնալ արժեքային երկրով։ Այ ես դες ինչպեսին կլինի աշխարը այս համավարակի հաղթահարումից հետո, մենք ինչպեսին կլինենք։ Շնորհակալություն հարցի համար։ Իհարկե աշխարը այլ կլինի։ Ամենայն դեպս այն, որ այսքան մարդու կարելի է համակարգված ձևով ենթարկեցնել ընդհանուր մի կանոնի, տնից դուրս չգալուն, միմյանց չհպվելուն, այստեղ միայն բարևելու հարցը չէ։ Այսպես ասած, կանոնը ենթադրում է, որ մենք պետք է իրար չգգվենք, իրար չհամբուրենք, չբարևենք։ Ես կարծում եմ, որ մարդուն մեկուսացնելով մեկը մյուսից, նաև ոչ է փորձարկում է տեղի ունենում, թե որքանով է հնարավոր, որպեսզի մարդը ապրի առանց իր նմանին, հա, առանց այդ հասարակական կապի։ Երկրորդ տեսությունը, որը կարելի է առաջ բերել որպես տարբերակ, թերևս այն է, որ սոցիալական կայքերը դարձան էլ ավելի դոմինանտ, էլ ավելի առաջնորդ եւ ասող, հա, այս իրավիճակում, երբ մենք չունենք ֆիզիկական շփման հնարավորություն։ Այսինքն, հաշվի առնելով, որ մարդը հասարակական էակ է, ամեն դեպքում պետք է շփվի, չէ՞, եւ շփման ձևը ո՞րն է։ Սոցիալական այս տարբերակը, լինի Instagram-ը, Twitter-ը, ու Twitter-ը չէ, Zoom-երը, չգիտեմ, այն բոլոր հավելվածները, որոնք հնարավորություն են տալու միմյանց տեսնելու եւ միմյանց խոսելու։ Եվ երրորդը, ես ենթադրում եմ, որ լրիվ հակառակ պատկերը տեղի կունենա։ Դուրս գալուն եւ այսպես ասած համավարակի վախերը հաղթահարելուց հետո մարդիկ կսկսեն գգվել իրար, կսկսեն համբուրել, քաղցը հագեցնել, սիրո
Հա, իսկապես գիտես, երբ դու բախվխելով քո հարազատ մարդուն, քո սիրելի մանկանը, քո քրոջը չես կարողանում դիպչել, ինձ թվում է հակառակ պատկերը կլինի։ Սրճարանները բացօթյա մանավանդ կլցվեն, եւ հաստատ մի բան կարող եմ նշել, որ մարդիկ դուրս կգան տուփերից։ Բնակարանային էս մեր մտածողությունը, պատուհան պատուհանից հետո ճաղավանդակ, ճաղավանդակից այն կողմ եւս մի վանդակ, մենք փոփային մտածողության մեջ ենք վերջապես։ Կվերադառնա իր հողին, քաղաքացին եւս կվերադառնա հողին, որովհետեւ հողի հետ աշխատանքը շատ կարեւոր է։ Մենք գալիս ենք ապրում ենք տուփերի մեջ, եղեկներ պահել, որովհետեւ կարիք ունենք բնության։ Կամ դուրս ենք գալիս ու սկսում ենք քայլել, մի դոտ շնչել, որովհետեւ մենք չենք կարող առանց դրա։ Այս տուփային կյանքը, կարծում եմ, նույնիսկ մեծ քաղաքներին արդեն էլ բնորոշ չի լինի, ենթադրում եմ։ Նաձեն գերթ, այսպես կոչված, գուցե բառ եմ հնարում, չգիտեմ, գերթվայնացման վտանգ կա, մենք շատ ենք թվային դառնում, շատ-շատ։ Չի ասեմ, որ թվային տեխնոլոգիաները բոլորս ենք կիրառում, դա շատ օգտակար է, շատ օգնող է շատ հարցերում, բայց ամեն ինչի գերը, առավելը, չափից դուրսը իր մեջ վտանգները նաև պարունակում, ենթադրում եմ։ Ինչ է կարծում, կա գերթվայնացման վտանգ մեր հասարակության եւ առհասարակ աշխարհի բնակչության համար, ոչ միայն մեր հասարակության։ Նախ ես իհարկե մասնակցի, արդեն պատասխանեցի ձեր հարցին նախորդ պատասխանում, այն մի քիչ ծավալուն էր, ներողություն եմ խնդրում, եթե երկար եմ խոսում։ Իհարկե գերթվայնացման վտանգը կար, եթե լինենք անկեղծ, բաց կար։ Եվ եթե նայեք նասիրությունները, տարեկան այնքան հավելված էր արտադրվում ժամանակակից IT տեխնոլոգիաների շնորհիվ, հա, այնքան շատ հավելված, որ մարդիկ չէին հասցնում դրանք օգտագործել։ Եվ արդեն նախանշում էր այն, որ ինչ որ մի ժամանակ այլևս հավելվածի արտադրանքի կարիք չի լինի, որովհետև չի լինի սպառումը։ Այ այդտեղից մենք պետք է նորից վերադառնանք այս մեկուսացումին։ Արդյոք սա եւս մի յուրօրինակ process չի, որպեսզի վերադառնանք թվայնացմանը եւ հավելվածներին։ Արդյոք։ Մյուս կողմից իհարկե կան տեխնոլոգիաներ, որոնք ստեղծում են հարմարավետություն։ Ինչու գնալ հասնել ֆիզիկապես, չգիտեմ ուր, եթե դու կարող ես տանը նստած այդ նույնը ունենալ։ Բայց այստեղ կա մի բայց։ Այն պահին, երբ մարդը առավոտյան արթնանում է եւ հատուկ հագնվում է, որպեսզի դուրս գա, հասնի իր դասընթացին, նա ունի ուրիշ կենտրոնացում մտնելով տվյալ տարածք, քան այն պահին, երբ նա միացնում է իր հեռախոսը կամ համակարգիչը կամ որևէ մոնիտոր, նստում է դրա առջև եւ որոշում է դաս անել։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ եթե ստուգենք ֆիզիկապես դաս գնացող աշակերտների առաջադիմությունը տարվա վերջում եւ էքսպերիմենտ անենք դաս ուղղակի օնլայն տարբերակով, առցանց տարբերակով հերակա դաս անող աշակերտների խմբով, մենք կհասկանանք, որ ֆիզիկապես դասի գնացողները ավելի լավ ցուցանիշ են տալիս։ Վստահ եմ։ Կրթությունից խոսեցինք, իմ հենց հաջորդ հարցն կրթությունն եմ ուզում հենց տանել։ Թվում է, թե շատ բարձ բար հասկացություն դե ով չգիտի կրթությունն ինչ է, բայց ի վերջո չեմ կարծում, որ այդպես միանշանակի, ուզում եմ անդրադառնալ։ Լավ, ի՞նչ է կրթությունը։ Որն է կրթված մարդը, որ ասում ենք այդպես կրթված մարդ, կրթված մարդ շատ ենք ասում, եւ արդյոք կրթությունը ինչ որ մի կոնկրետ գրված օրինակ բան սովորելն է, թե միգուցե մտածել սովորելն է։ Այդ ինչ է կրթությունը, կրթությունը շատ կարեւոր է հատկապես քուաֆի համար, որտեղ մեր հիմնասյունային, հիմնակարային 4 ուղություններից մեկն է, որ մեր գյուղական համայնքներում բացառապես դեպի գյուղական համայնքներում ենք աշխատում, իրականացնում ենք առողջապահության, տնտեսական զարգացման ու սոցիալական ծրագրի հետ մեկտեղ ու շատ կարևորություն ենք տալիս կրթությանը, բայց նաև շատ, այսպես գիտեք, միանշանակ չի ու շատ, նաև ինչ որտեղ գուցե մութ անտառ է, որովհետև տարբեր մոտեցումներ կան, տարբեր ֆորմալ կրթություն, ոչ ֆորմալ կրթություն եւ այդ ամենը ինչ-որ պիտի գլուխ հանել։ Հիմա ըստ ձեզ այդ կրթության հիմնական միսիան ո՞րն է եւ ո՞րն է կրթված մարդի վերջում։ Կարթացած, շատ կարթացած մարդը, թե գուցե պակաս կարթացած, բայց շատ հետաքրքիր դատողություններ, տրամաբանական կապեր ստեղծող, փորփրող, մտածող փնտրտուկների մեջ գտնվող մեկը։ Նախ ես կարծում եմ կիրթ մարդը իր խոսքը գնահատող մարդն է։ Այսինքն կրթությունը այն պրակտիկ երևույթն է, որը պետք է վերածվի գործի։ Այդ արանքում խոսքը խանգարում է, ավելի ձևական է։ Ուրեմն կրթությունը ֆորմալ թե ոչ ֆորմալ, թե առցանց կամ ստացիոնար, տանում է որպեսզի պրակտիկ
կյանքում կարողանա ստեղծել առավել լավ արժեքներ, կամ իր կյանքը դարձնի առավել հարմարավետ, կամ իր միջավայրը փոխի դեպի լավ։ Ես այդպես եմ տեսնում։ Իհարկե կան մարդիկ, որոնք քչանում են աշխարհը լինելով շատ գիտ։ Բնական է, որ կան այդպիսիք, մենք մի բառով կոչենք նրանց ֆիլմային չարագործներ, որը շատ։ Իսկ կրտությունը նախ բանալիներ են։ Բանալիներ յուրաքանչյուր ճշմարտության, փիլիսոփայության, երևույթի նկատմամբ, որը քեզ տալիս է հնարավորություն ընկղմվելու, անկախ նրանից դու մասնակցես թե ոչ, հասկանալու, ճանաչելու կրտությունը աշխարհի ճանաչողության մասն է։ Համար ինչպես որ հավատքը, ինչպես փոփայությունը, ինչպես հողագործությունը, հասկանում եմ։ Գյուղացին չի կարողանա իրտ լինել հողագործ, որովհետև նրա բերքը ճիշտ չի ընդհանրում, ընդհանել հողը ինքնով երկար լինի։ Նույնը ընդհանրեն դասի գործն է, նա չի կարող կիրտ չլինել։ Եվ գիտեք, ձեր նշած կարդացածությունն էլ հարաբերական է, բայց ունի նաև կոնկրետ հստակություններ։ Որքան կարդացած է երկիչը, այդքան թավ ու գեղեցիկ տեմբր ունի։ Որքան դատարկ է մարդը, հաճախ իր ձայնը այդքան է ճղճղան, ոչ ճիշտ։ Իհարկե կան այդ ֆիզիոլոգիական խնդիրներ, բայց գիրտ մարդը, իսկապես գիրտ մարդը նախ լինում է ինքնաբավ, հանգիստ, որովհետև նա չունի այդ քաոտիկ վախը, որ ահա մեկը իրենից առաջ կանցնի, ինչ-որ մեկը ինչ-որ բան իր փոխարեն կանի։ Գիրտ մարդը վստահ է, որ որքան էլ նա չգիտի այդ պահին իր անելիքը, բայց կգտնի բանալիներ, կգտնի ուղիներ։ Եվ ես ենթադրում եմ, որ աշխարհը որ կարիք ունի ոչ այնքան կիրթ մարդու ցավոք սրտի, որքան արագ մտածող մարդու, որովհետև դու կարող ես ունենալ ֆունդամենտալ ակադեմիական կրթություն, բայց չհասցնել ինչ-որ բանը։ Կարծածությունը շատ կարևոր է, շատ։ Այն ձևավորում է երևակայությունը, կարանց երևակայության դու չես կարող ստեղծել եւ ոչինչ։ Իսկ մարդը տրված է աստու կողմից, որպեսզի ստեղծի։ Նա եկել է այս աշխարհ, որպեսզի շարունակի ստեղծագործել։ Եվ իհարկե անկերտ մարդը չեմ կարծում կարողանալ լավ ստեղծագործել։ Այդ աչքի դա չէ մեջ։ Ներեցեք այդ կարմիր դիպլոմը կամ, չգիտեմ, գերազանցիկային գնահատականները ինձ համար երբևէ չափանիշ չի եղել։ Բայց դա էլ աշխատանքը մարդը տարել է եւ ենթադրել ճիշտ պարտաճ կերպով գնացել սովորել է կամ տաղանդավոր է կամ իսկապես կիրթ է եւ արժանի է այդ գնահատականի։ Մարդը կարող է, գիտեք, ես բերեմ իմ օրինակություն եմ խնդրում, որպեսզի չնեղացնեմ ոչ ոքի։ Ես դպրոցում երբեք լավ չեմ սովորել քիմիա, բայց ինչու՞, որովհետեւ իմ հայրը քիմիկոս էր ու ես հասկացել եմ քիմիա։ Ինձ չէին տրվում բանաձևերը, որովհետեւ ես շատ լավ չէի մաթեմատիկայից։ Ոչ թե վատ էի սովորում, բան որ դու որոշակի տարիքում չես հասկանում։ Եվ այն, ինչը ես հիմա հասկանում եմ, այն հասկանում, որովհետև դրամատուրգ եմ, պետք է բանալին ինձ տարիքը։ Բայց նա տալիս էր թեորիան, ես սովորում եմ, բայց ինչ մանցնում էի, այնց ոչ էր հասկացա։ Նաև մենք թույլ տվեք ասել, որ իսկապես գերմրցակցային միջավայրում ենք ապրում։ Եթե համատենք մեր ծնողների սերնդի, չնայած ես սովետական միության ծնունդ եմ եւ դուք եք կարծում եմ, չնայած ծնվել եմ սովետական միությունում, բայց խորթային միությունում չեմ մեծացել, 90-ականներին եմ մեծացել, այնուամենայնիվ մեր ծնողները հստակ խորթային սերունդ են եւ նրանք ապրում են մի այլ աշխարհում, ոչ այդքան մրցակցային։ Մրցակցություն միշտ կա, բայց այստեղ ես չափերի մասին եմ խոսում, ոչ այդքան մրցակցային, որովհետեւ ինչքանով ես տեղյակ եմ, կարդացել եմ խորթային մարդու կյանքի մասին, շատ ամեն ինչ շատ պլանավորված է, սկսված էկոնոմիկա, այսինքն տեսնես ոչ միայն մարդու կյանքը, դու ընդունվում ես բու, քեզ ավարտելու նշանակում էին կոնկրետ միտեղ, դու գիտեր որ երբ 3 տարի պետք է աշխատես այդ տեղում, որ հետո դրանից դու աշխատես մյուս տեղում եւ այդպես շարունակ։ Հիմա աշխարհը այլ է, գերմրցակցային աշխարհ է եւ այսինքն բուր ավարտելը չի նշանակում, որ դու նա ինչ որտեղ կնշանակվես, որ աշխատես եւ իրականում դա չէ խնդիրը, դու ինքդ պիտի կոտեղը գտնես ու ավարտել դեռ չի նշանակում ինչ որտեղ ունենալ։ Եվ այս գերմրցակցային աշխարհում կյանքում մենք բոլորս պայքարում ենք այստեղ արևիտակ մեր տեղը զբաղեցնելու։ Այ ինչ պիտի անի այսօրվա պատանին երիտասարդը, որ այս մրցակցային լիբերալ պայքարներ տանող այսպես աշխարհում իր ճիշտ իրեն արժանի տեղը արևիտակ ուղակի վերցնի եւ իրեն դարձնի։ Այ հիմա ես, եթե ձայնս լսվում է նորմալ, որովհետեւ լսում եմ, լսում եմ, հուսամ մեր հետևորդները եւս լսում են։ Եթե չեք լսում, գրեք, խնդրում եմ, որ չեք լսում։
Հիմա մի երիտասարդ երեխա գրել է կասես բարև յուր։ Գրել է լատինատար, իր անունը փոքրատար, Գյուրեղյան յուրին է գրել։ Ես ինչ եմ ուզում ասել։ Ներկայումս կա շատ մեծ հնարավորություն սովորելու, դառնալու հաջողակ, իսկապես որակով գիտելիքներ ձեռք բերելու եւ ինչ որ մի բան հասկանալու։ Բայց այս նույն Instagram-ը, նույն Facebook-ը կամ մնացած սոցիալական կայքերը, որոնք տալիս են այդ հնարավորությունները, նաեւ ցավոք սրտի տալիս են այսպիսի երիտասարդներին սխալ ուղությամբ գնալու։ Այսինքն տալիս են հնարավորություն սխալ ընտրություն անելու։ Խորհրդային ժամանակներում, ձեր վերած օրինակով ասեմ, սոցիալիզմն էր, հա՞, եւ սոցիալիզմը սոցիումին տալիս էր հստակ չափորոշիչ, այսքան։ Եվ դու այդքանի մեջ շատ լայն կարող ես լինել, բայց միևնույնն է, քեզ պահում էր քո քեզ տրված չափորոշիչների մեջ։ Մենք հիմա խոսում ենք սոցիալիզմ եւ կապիտալիզմ տարբերության մասին։ Մենք ուզում ենք լինել կապիտալիստական երկրում, ունենալ առողջ մրցակցություն, բայց բողոքում ենք, որ ավարտելուց հետո մեզ չեն նշանակում այս կամ այն բուհում, այս կամ այն նախարարությունում կամ չգիտեմ որտեղ։ Մրցակցությունը ենթադրում է լավ մասնագիտական որակավորում։ Այո, դու պետք է տաս արդյունք, որակ, որից հետո դու կարողանաս լինել պահանջված եւ մրցակից։ Բայց մենք ունենք մեծ բայց, որովհետեւ ժամանակակից կրթությունը Հայաստանի կրթության մասին եմ խոսում, ոչ միշտ է մրցակցային արդեն աշխատանքային պրակտիկ դաշտում։ Եվ մեզ համար մենք անհրաժեշտություն ունենք որոշ ժամանակի, որպեսզի ինքներս մեզ զարգացնենք, անցնենք տարբեր փուլերով, նոր դառնանք այն մասնագետը, որը որ պետք է, հա։ Այստեղ կան հակասություններ եւ ես վստահ եմ, որ ժամանակի ընթացքում կլուծվեն, որովհետեւ ունենք այնպիսի որակով դասախոսներ, անհատական, որոնք անհատապես ստեղծում են համակարգեր, փոքր համակարգեր, բայց այդ համակարգերը դեռ ամբողջական չեն, այ այդտեղ է խնդիրը։ Իսկ խորհրդային տարիներին ինձ շատ կարևոր բան կար։ Յուրաքանչյուր ոք զբաղվում էր իր գործով։ Երբեք դու չէիր տեսնի, որ ֆրիզերովշիկը, ես չգիտեմ հայերեն ինչպես է այդ մասնագիտության անունը, որ ֆրիզերովշիկը գնար եւ չապտար որևէ դասական պրոֆեսիոնալ բեմում կամ որակով, ինչ որ չգիտեմ, ասեն որակով ուսուցիչը գնար եւ աշխատեր դայակ։ Այստեղ մենք հասկանում ենք, խոսում ենք սոցիալիզմի ու կապիտալիզմի մասին։ Այս երկու տարբերությամբ իհարկե շատ անելիքներ կան եւ հասկանալու թե մենք որ քաղաքակրթությանն ենք ուզում հարել, այսպես ասեմ։ Այն նշեցիք նազենի հետաքրքիր մի մտքի վրա, այսպես ինֆորմացիա, որ մարդիկ հավատում են բու եւ այնպես ակնկալում են, որ պիտի իրենց ինչ որտեղ նշանակ են։ Գիտեք, մենք նաեւ փախով մեր ծրագրից մեկն էլ աշխատում, այն է, որ աշխատում ենք արդեն դպրոց նախապատանիների հետ, ովքեր պիտի բու գնան, եւ ունենք ծրագիր, որ իրականացնում ենք, որ կոչվում է մասնագիտական կողմնորոշում, եւ հենց այդտեղ էլ շատ գիտեք բախվում ենք խնդիրների, որ իսկապես մասնագիտության ընտրությունը լրջագույն խնդիր է եւ շատ հաճախ ցավոք ուղղորդիչը ոչ թե ցանկությունն է, մարդու կարողությունները, ձիրքն է, վերջո ճաշակն է, իր ներաշխարն է, ինչ ենք ուզում անել եւ ինչ ինքը լավ կանի սիրով, այլ ընտանիքի, ընկերների, բարեկամների ուղղորդումը կամ ինչ ավելի վատ է տրենդը։ Գիտեք, սա ավելի բարձր ռեյտինգ ունի այս ֆակուլտետը, այս բաժինը, առանց հասկանալու արդյոք ինքը այդ մասնագետը դառնա։ Դու կարող ես ավարտել եւ այդ դիպլոմ ունենալ, որտեղ գրված է, որ դու այս իրավաբան ես։ Եթե դու ուտանել չես կարողանում իրավաբանություն եւ ամբողջ կյանքի երազանքն աղել բեմի վրա լինել կամ ենթադրենք ջութակ նվագել, լավ, ինչի՞ դեպի է իրավաբանությունը։ Այդ խնդրի հետ մենք էլ այդպես բախվում ենք եւ աշխատում ենք այդ ուղությամբ, ու իսկապես այդ խնդիրը կա, այդ ուղակի ուզեցի այսպես նշել որպես ռեֆլիկ։ Եվ մյուս հարցը էստեղ ծագում է, մենք մեր առաքելությանն էս կարևոր մասերից մեկն է օգնել։ Չէ, ավելի լավ բառ կա, գիտեք, քան օգնելը՝ զորակցել։ Կներեք, անգլերեն պիտի ասեմ մի շատ լավ բառ, որը հայերեն զորակցել է թարգմանվում empower։ Չգիտեմ ինչքանով լավ թարգմանություն է, բայց ավելի լավը, չգիտեմ, ավելի լավ տարբերակը չգիտեմ, քան զորակցել։ Ձգտում ենք հենց զորակցել մեր գյուղական համայնքների բնակիչներին ու մասնավորապես երիտասարդներին։ Ինչպես ըստ ձեզ օգնել մարդուն, որ այդ օգնելով էլ չվնասես հենց նրան, չդարձնես կախյալ օգնությունից եւ աջակցությունից կախված։ Նախ ես կարծում եմ, որ 10 տարիքում այն մարդը, որը հասել է իր ճշմարտությանը,
չպետք է խոչընդոտի, որպեսզի մյուսները իրենց սխալներով հասնեն նույն ճշմարտությանը։ Չգիտեմ, կտրտեց ասածս, թե Ես լսեցի, ես լսեցի, այսինքն այլ չխոչընդոտել, որ նա այլ իր սխալներով իր ուղով անցնի իր ճշմարտության, բայց հաճախ մի փոքր բաժանվել են հատկապես գյուղական համայնքներում, կարիքը կա մարդկանց տալ ենատետային ռեսուրսներ, որպեսզի նրանք կարողանան դրսևորվել, ինքնին դրսևորվել։ Միշտ չէ, որ նրանք ունեն նույն ելակետային այն հնարավորությունները, որ մենք ունենք օրինակ քաղաքում։ Եվ ոչ բոլորը քաղաքում, քաղաքում էլ այդպես տարբեր են ելակետային հնարավորությունները, գյուղում էլ են տարբեր, գյուղի և քաղաքի մեջ էլ է տարբեր։ Եվ մենք հաճախ մենք մտածում ենք այդպես գլուխ կոտրուկ, էլ ինչպես անել, որ մարդկանց օգնել, բայց նաև չվնասել իրենց իսկ օգնելով։ Ես ուզում եմ ասել, որ փչացող մարդը կփչանա անկախ ամեն ինչից, օգնես նրան, թե չօգնես։ Երևի դա ավելի տեսակ է։ Երկրորդ, որևէ մեկը, ով ապրում է Երևանում, չունի լավ ելակետ, բոլորովին, դա չուր ընդհակառակը, որքան խելացք է, այդքան է ծառը դժվար է աճելու, դժվար է արև ստանալու, դժվար է օգտվելու ջան։ Ես կասեի լրիվ հակառակը, գյուղական բաց տարածությունների մեջ շատ ավելի շատ շանս կա նոր ու հետաքրքիր բան անելու, մանավանդ մաքուր ու թթվածնով ագեցած օդի մեջ ապրելով։ Այս երկրորդ։ Եվ երրորդ, իսկ ինչու տվյալ անձը չգնա իր ծնողների ավանդական մասնագիտության հետևի, ինչու ենք մենք դրա մեջ տեսնում վատ բան։ Օրինակ, ես ինքս այս հարցին շատ տարիներ առաջ Armenia TV-ի մարդկային գործոնով անդրադարձել եմ, բայց Վենետիկում գոնդոլաները, ավակները, որոնք քշում են, միայն ժառանգությամբ են ստանում, միայն։ Բազմաթիվ մասնագիտություններ Իտալիայի պես հին ու գեղեցիկ քաղաքակրթություն ունեցող երկրում, որոնք ժառանգաբար են գնում։ Եվ մենք գիտենք նաև խորհրդային տարիներից ցած, որ ասում են բժիշկների ընտանիքը էլի բնորոշ է, լավ դարբինների ընտանիքից է, հացթուխների ընտանիքից է, դա վատ չէ, դա շատ լավ է, եթե տվյալ մարդը նաև կրողն է այդ մասնագիտության։ Իսկ եթե հասկանում եք էսից, որ դա իրենը չէ, ոչինչ, երբեք դժվար չէ նորից սկսել նոր բանը։ Ասեմ ավելին, շատ հաճախ ընդունվում են թատերական ինստիտուտ և կես ճանապարից հասկանում են, որ իրենցը չի, բոլորովին, այդ բեմը իրենցը չի, և գնում են եկեղեցական բեմ, բեմ ճակերտների մեջ, գնում են ատյան, այսինքն դառնում են հոգևորական, հոգևորական, մենք ունենք Տեր Շահեն, Տեր Բաբկենը, Տեր Թովման, հիանալի հոգևորականներ, որոնք անցել են թատերական ինստիտուտի բովով, մենք ունենք քաղաքական շատ լուրջ գործիչներ, որոնք կրկին ավարտել են թատերական ինստիտուտը, և հակառակը, մենք ունենք բժշկ ավարտած անձեր, որոնք դարձել են մի մարդիկ։ Չի կարելի ասել, չէ, թող մարդը փորձի, կրթության ուղին տարբեր է, և պետք չի սահմաններ դնել, ընդհակառակն պետք է բացել, և այդ բացվածության մեջ մարդը ընկնելով, սայթաքելով, այո, սխալվելով, երբեմն շատ ստրես ապրելով, պետք է անցնի և ձևավորի իր եսը, իր մասնագիտական անձը, և իհարկե իր ուղին։ Հիանալի երասված, Նազենի, Հայաստանի մարզերից, և իդեպ ես Արցախն էլ, հա, Հայաստանի մարզեր և Արցախ, այսպես չեմ տարանջատում, Հայաստանի մարզերից և Արցախից, մեկը, որ յուրահատուկորեն այսպես հոգեհարազատ է ձեզ, մի յուրահատուկ տեղ ունի ձեր սրտում, հոգում, մտքում։ Քաղաք։ Կա ինչ-որ մարզ, որ շատ յուրահատուկ ջերմություն եք զգում այդ նվարձում, երբ որ գնում եք, մի ուրիշ ջերմություն, մի ուրիշ տեղ ունի ձեր սրտում։ Օրինակ իզ մոտ լորին է, որտեղ ես ծակմով լորեցի եմ, դա իզ մոտ լորին է միանշանակ։ Լորիում իզ մոտ իմ սիրտում ուրիշ դեր է բաբախում։ Ես շատ եմ սիրում, պաշտում եմ Երևանը, բայց լորիում իմ սիրտը մի ուրիշ դեր է բաբախում։ Միգուցե ձեզ համար կա մի մարզ, որը շատ յուրահատուկ տեղ ունի ձեր սրտում, հոգում, մտքում։ Ես իհարկե Երևանասեր եմ որպես քաղաք, որովհետև սա իմ տունն է, ես այստեղ եմ ապրել մանկուց, ծնված օրվանից, ու բնական է, որ այն այլ կերպ է իմ երակներով խոսում, բայց ես ունեցել եմ միշտ մեծ թուլություն Սևանա լճի նկատմամբ, որովհետև գուցե, որովհետև ես նաև սիրում եմ շատ ջուրը, ջուրը իր բոլոր դրսևորումով, գետ, խմելու ջուր, օվկիանոս,
Եվ Սևանի Ավազյան իմ մանկության երազանքներից էր։ Այն ժամանակ այդքան հեշտ չէր անընդհատ գնալ գալը, մեքենաներ չկային շատ։ Եվ ես փոքր էի, երբ որ առաջինը տեսա Սևանը, ես այնքան երազանքով եմ հիշում այդ պահը, որովհետև ես տեսա երկինք, ու ինձ թվաց երկինք ենք գնում, ու պարզվեց այդ երկինքը շուրջ տված Սևանն էր։ Դա տպավորվել է։ Ես շատ եմ սիրում Արցախը, որովհետև Արցախը եղել է իմ գիտակցական հայրենիքը։ Երբ ես առնչվելով իրների հետ տեսնելով եւ այն ուժը, որտեղ, գիտեք, անկախ նրանից, թե որ հայը որտեղ է, այնտեղ ապված է բոլոր հայերի արյունը եւ այդ հողը նաեւ սնված է բոլոր հայերի սիրով։ Եվ այդ սերը տալիս է քեզ հայրենիքի գիտակցություն։ Երբ որ դու Երևանում ապահով նստած ես, այդքան չես հասկանում, ինչ ասել է հայրենիք, բայց վտանգի եզրով քայլելիս դու հասկանում ես, որ դու ունես մի մեծ հարստություն, մի նույնը տավուշն է։ Ես նույնը զգում եմ տա բերդ, չինար, չինչին, ինչ հեռու ես գնում, հայ, մի 600 մետրի տարբերություն է բանից, չինարից։ Գյումրին, այդ էլ առանձին սահման է եւ առանձին աշխարհ։ Ունեմ ամենտեղ ու կապը ոչ թե մարդկային կապի մասին, այլ իմ արմատի կապի մասին։ Եթե դու հայաստանում, դու կապված ամեն ինչ հողի հետ, ու վայ նրանով, որ այդ կապը չի։ Ես կարծում եմ, այսինքն ինչքանով որ ես տեղյակ եմ, ինչքանով նկատել եմ, բավականին շատ եք գյուղեր գնում, նաև հաղորդաշարի շրջանակներում համի ուժը, նաև ավանդական, հայկական գուցե շատերից կմեզ մոռացված կերակատեսակներ ենք այսպես անում հիշում, համավերական ու գյուղերի հետ շփում, այսինքն այսպես թե այնպես կունենաք վստահ եմ, ու էլի ուզում եմ գյուղից հարցնել, այ ինչ է անհրաժեշտ այսօր մեր գյուղերի երիտասարդ, այսօր ինչի կարիք նրանք ամենաշատ ունեն ձեզ, ձեր տեսակով, ձեր ընկալածով երիտասարդը կտրտվեց ուղղակի կրկնեմ հարցս յուղի երիտասարդները ինչի կա։ Յուղի երիտասարդներին ինչ է այսօր ամենից շատ անհրաժեշտ։ Նախ առաջին հերթին արդյունք, որովհետև պրոցեսից անընդհատ հաջույք նրանք չեն կարող ստանալ։ Լավ, աճեցրեց, կոպիտ եմ ասում, աճեցրեց իր խնձորները, արդյունքը ո՞րն է, այդ խնձորը ո՞րտեղ է իրացնելու, այ դա է հարց։ Կամ պարտադիր նա պետք է ունենա, գիտեք, նոր տեխնոլոգիաներով հագեցած, ենթադրենք, ջերմոց, որպեսզի կարկուտի եւ վառած արևի վախը չունենա, որպեսզի նա կարողանա իր բերքը, տվյալ բերքը, որը ջերմոցային, հասնել վերջնական նպատակի եւ արդյունքի, ու հետեւաբար ստանա իր ֆինանսը։ Մենք ուզենք թե ոչ, բայց գյուղում ապրողը, թե քաղաքում ապրողը, թե թռիչքում ապրողը պետք է ունենա ապրելու միջոց։ Եվ այդ միջոցը այսօր բան վարունգ ու լոլիկ փոխանակելով չի, առաջին հերթին այդ մարդը պետք է ունենա գումար, որպեսզի արժանապատիվ կյանքով կարողանա ապահովել իրեն եւ իր ընտանիքը։ Մեր գյուղերում ինչներ հարցը։ Մենք դադարեցինք շատ ապրել հողի հետ ու որոշեցինք գնալ այլ երկիր, շինարարության մեջ լինել։ Ինչու, որովհետեւ գյուղացու համար չստեղծվեց համապատասխան հաջողության հարց։ Եվ երիտասարդը ապրում ապրող պիտի հասկանա, որ այն հավելված հեռախոսային, որը նա սովորում է պատրաստել, օրինակ, հա, եթե վերցնենք նույն քո office-ը, որտեղ նա սովորում է օգտագործել իր email-ը, որտեղ նա սովորում է շատ բաներ կամ հեռախոսային Excel-ներով հաշվարկներ ու ծրագրեր, նա պիտի հասկանա, որ դա նրա համար է, որպեսզի իր գյուղում ապրելու օրակը բարելավի, ոչ թե նրա ոգի ու հեռացնի։ Այս է ամենակարևորը։ Ու այսօր էկոտուրիզմը մանավանդ այս բաներից հետո վստահ ես ասում եմ հասնել է բարձրագույն կետի, որովհետև լաքշուրին այդտեղ մեքենաներով, շքեղ ինքնաներով, շքեղ ապարանքներով այդ հանգիստը անցնելու է հետին պլան, նախ չկա դրա տնտեսությունը, դրա ֆինանսը, երկրորդ մարդու կյանքն է այսօր արժեքը միայն, ոչ թե պատը, ոչ թե ջրը, ինչ մասին ես անընդհատ մեմ ու մեկ է, էլի պետք է խոսեմ։ Գյուղացին կարող է ասել այդ տուրիզմի բարձրագույն։ Մենք ունենք շատ լավ բարներ, մենք ունենք հիանալի լեռնագնացներ,
Եվ ես հուսով եմ, որ մենք կկարողանանք ստանալ որակապես լրիվ ուրիշ, շատ հայկական, էթնիկ, բայց իսկական էկոտուրիզմ։ Այո, նազանի արդ չեմ էր զգացել ինչպես է 40 րոպե մենք արդեն լայվում ենք, չեմ զգացել ժամանակն ինչպես ասում, բայց ես դեռ երկու հարց ունեմ, նախավերջին, մեկը ինն է, մեկը օկտատերից մեկով, մեզ ուղարկել էր նախորով նախքան լայվը, պիտի տամ այդ հարցի ևս, մեր երիտասարդության ըստ ձեզ առավելություններ, որ մենք ունենք որոշակի մրցակցի առավելություններ, ձեզ աշխատում է, տարածքով երկրի, Երկիր, որ ասում ենք փոքրիկ ենք անմեծ երկիրը, եվ փոքրիկ երկրի երիտասարդներն ունեն իրենց մրցակցային առավելությունները։ Այ ինչ եք կարծում, մեր Հայաստանի երիտասարդության այսօրվա առավելությունը որն է, որից նրանք մաքսիմում պիտի օգտվեն։ Ես հիմա լսելի եմ, որովհետև ձեր ձայնը մի քիչ կտրտեց։ Ես լսում եմ ձեզ, Նազեն, եթե դուք ինձ չեք լսել, կրկնեմ։ Լսել եւ ինձ թվում է հասկացա։ Հարցում եք առավելությունից, ինչ առավելություն ունեն մեր երիտասարդները այլ երկրների նկատմամբ։ Ես կասեմ ոչ մի։ Եվ այ հենց դա պիտի դառնա առավելություն։ Բավական է մենք խոսենք, որ մենք ունենք առավելություններ այս կամ այն երկրի նկատմամբ, էկոլոգիական առավելություն, մաքուր կամ քաղցրահամ ջրի առավելություն, մենք առաջինը քրիստոնեությունն ընդունած ազգի առավելություն, ժողովուրդ մենք չունենք որևէ առավելություն։ Միջին վիճակագրական հայը մոտավորապես նույնն է, ինչ միջին վիճակագրական եվրոպացի։ Եվ այստեղ ամենակարևորը հենց այդ առավելության ցածումից ազատվելն է եւ ուղարուխը կախ գործանելը։ Գիտեք, արժանապատիվ կյանք ստեղծելու համար պետք չի, որ դու ինքդ քեզ որևէ մեկից դասես առավել, բայց շատ կարևոր է, որ դու դառնաս առավել ու առավել քո գործով այն արդյունքով, որը տալիս ես։ Դու ինքդ քեզ համար քո մեջ դառնաս առավել ինքդ քեզնից։ Ես երբեք չեմ կարող լինել առավել, չգիտեմ, մեր երկչուհիներից որևէ մեկից։ Ինչու՞, որովհետև նա երկչուհի է, ես հաղորդավար եմ, նա իր գործն է, ես իմ գործն եմ, մենք տարբեր աշխարհներում ենք։ Եվ ոչ էլ ես առավել եմ մեկից, ով որ լսում է վատ երաժշտություն, ինչա թե ես լսում եմ լավ երաժշտություն։ Որովհետև առավելությունները մարդկային բերում են միայն մի բանի, որն է տալիս որակ, արդյունք, եւ որքանով է օգնում իր միջավայրին ու շրջապատին օգտակարության տեսանկյունից։ Ինձ համար առավելությունը դա է։ Եվ եթե մեր երիտասարդները ունեն առավելություն, ապա միայն մի հարցում։ Դաշտը բաց է։ Ուղղակի պետք է խիզախեն ու գործանեն։ Կապ չունի որոշությամբ։ Առանց վախենալու բանից, անկումներից, սխալներից, չգիտեմ, անհաջողություններից, իսկ ով չունի։ Ես այս տարիքում իմ 39 շուտով կլրանա այս ամռանը, աշխարհի անհաջողակն եմ, եթե դուք ինձ հարցնեք։ Չեմ հավատում, Նազենի, չեմ հավատում։ Այս դեպքում հարաբերական բան է, հաջողակությունը, հաջողությունը, հանրահայտությունը, լրիվ, գիտեք, վերևից, տիեզերքից, այդ ամենը այսպես գրոշի արժեք չունի։ Վերջին հարցն եմ տալիս, Նազենի, շատ հետաքրքիր է, ահա որ հետաքրքիր զրույց ենք ունենում, բայց այնուամենայնիվ ժամանակն է գնում եւ քո ժամանակն է գնում ու չեմ ուզում չարաշահենք։ Օգտատիրոջ հարցը, ով մեզ գրել էր նախորդ եւ հարցում էր, Նազենին հարցրեք, ինքը ի սկզբանե հենց իր մասնակցությունն ընտրել էր թատրոն, կինո, այ ես գիտեմ, որ դուք թատրոնի եւ կինոյի պետականից եք ավարտել, նայել գիտեր պաստորը եւ հարցում էր, թե սկզբում այլ բան է մտածել, հետո փոխել է, եթե այդպես է, ապա ինչ ուղղությամբ է գնացել, որ հետո փոխել է, թե ի սկզբանե այդպես կողնորոշված, որոշված դերասանուհի դառնալու ուղենեք տանը։ Գիտեք, ես չունեի առավելություն, երբ որոշեցի գնալ թատերական ինստիտուտ։ Իմ շարժիչը դա է եղել։ Ես այնքան չունեի առավելություն, ֆինանսական, տնտեսական, չգիտեմ, ծանոթային, որ չունեի գնալու տեղ եւ գնացի թատերական ինստիտուտ, որովհետեւ ես սիրում էի կարդալ, պարզվեց, ու ես սիրում էի կարդալ։ Բայց ինչեւ այդ ես
կարճ ժամանակով պարապում էի, որպեսզի գնայի դաշնամուրային ուղղությամբ, հետո նկարչական, որովհետև շատ սիրում եմ նկարչությունը, գեղանկարչությունը, բայց ես առաջին իսկ քայլերից հասկացա, որ չեմ կարող 12 ժամ նստել դաշնամուրի առջև ու մենակ գամաները պարապել, իսկ դա պարտադիր է։ Ես չեմ կարող զգալ գծանկարն այնպես, այդ լույսը ստվերը, ինչպես որ պետք է զգա իսկական նկարիչը, իսկ միայն տեխնիկայով չես դառնում նկարիչ, դառնում ես լավ տեխնիկապես զարգացած նկարիչ, բայց ոչ նկարիչ, չես դառնում Պիկասո այդպես, չես դառնում Մոդիլյանի։ Եվ իսկ ես չեմ սիրում միջակություն, ու ես հասկացա, որ դա իմը չէ, համենայն դեպս այն էտապում, եւ գնացի միակ տարբերակը, որը կարող էր ինձ ընդունել, Բրյուսելն էլ բացառեցի, որովհետեւ չէի կարողանում էլի տիտիկ անել, ինչևէ, եւ հասա թատերական, որտեղ սովորեցի այն ամենը, ինչը մինչև այդ իմ ճանապարհին արդեն սովորում էի, եւ նկարչությունը, եւ մանավանդ լեզուները, եւ պատմությունները անթիվան համար, եւ առաջին կուրսի վերջում կարծեմ 18 քննություն ունեինք մենք։ Կանջատվեց մի պահ զանգեր։ Կրկին վերադարձան։ Այո, կանջատվեց զանգեր։ Ինչևէ, ուզում եմ ասել, երբ որ չունես այլ ընտրանք եւ հաճախ չունես ոչ մի առավելություն, ու առավելություն նկատի ունեմ քո դիրքի ու ձեր ասած մեկնարկային առավելություններ, հա, դու գտնում ես ճանապարհ եւ այդ ճանապարհից օգտվում ես առավելագույնս, այս է խնդիրը։ Երբ որ հասնում ես արդեն այդ բուհ, հասկանում ես, որ դու չունես այլ ընտրանք, քան սովորել կարթան շատ, աչքերդ լայն բացած դասախոսներից վերցնել, նույնիսկ ամենաանհաջող դասախոսից ի դեպ։ Կարող ես սովորել ինչպեսին պետք չէ լինել, օրինակ։ Կամ նայում ես դերասանը վատ է խաղում, սովորիր ինչպես չի կարելի խաղալ, դա էլ է սովորել։ Բոլորը իդեալական չեն, եւ թերությունների վրա էլ է մարդ սովորում, եւ ուրիշի եւ իր։ Եվ շատ լավ է, երբ ուրիշի թերությունների վրա է հատկապես սովորում։ Դե հա, այստեղ Մելինե Ավանյանը գրում է Ազենջան, вы готовый нейролингвист, дорогая. Спасибо, Мелине джан. На самом деле, у меня вторая самая мощная профессия это слово. Я преподавала сценслово и риторическое слово, и преподаю до сих пор иногда для желающих. Այսինքն, այն մարդկանց թվում է, թե խոսելը հեշտ բան է, խոսքը ուղղորդված խոսքի մասին է, խոսելը բարդ է եւ շատ էներգիա տաժ է, այսինքն եթե դու ունես ասելիք, որ ուզում ես հասցնել, անպայման պիտի ունենաս այ դրա համար համապատասխան կրթություն, էներգիայի ճիշտ օգտագործման, շնչառության, ձայնի տեմբրի, հնչյունների արտաբերման և խոսքիդ գնահատման։ Մեր օգտատերից Մերի Կիրակոսյանն նշեց, մոտիվացրեցիք։ Հիանալի է, իրականում սա էլ ուզում ենք մոտիվացնել, մոտիվացնել մարդկանց եւ երեկոն մի փոքր ավելի հետաքրքրացնել։ Նազեն ջան, շատ շատ շնորհակալ եմ, որ քո ժամանակից արդեն 50 րոպե գրեթե մեզ տրամադրել ես, իսկապես ժամանակ ամենաթանկ ռեսուրսն է, որ մենք ունենք, եւ իսկապես շնորհակալ եմ, որ համաձայնեցիք մեկն տալ բացումը մեր Insta Live-ի, լինել մեզ հետ live-ում, շփվել մեզ հետ եւ մեր հետեւորդների հետ։ Ամենայն հաջողություն եւ բարիք եմ ձեզ ցանկանում, ուզում եմ, որ ամեն ինչ ձեզ մոտ շատ-շատ-շատ լավ լինի, եւ հուսով եմ, որ դեր արդ կունենանք խոսելու, համագործակցելու, միգուցե համատեղ ինչ-որ հետաքրքիր նախագծեր անելու, կյանքս ցույց կտամ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բոլորիս խաղաղ երեկո։ Մի բանով ավարտեմ, քոաֆին եմ ուզում շնորհակալություն հայտնել, եւ այն մոտիվացիայի, որը պարբերաբար տալիս է տարբեր տարիքի երեխաներին, մարզերի, գյուղերի, շրջանների, ինչու ոչ նաեւ Երևանաբնակների, եւ այն լավ որակով թիմը, որը պարբերաբար փոփոխվելով միևնույնն է, շատ գեղեցիկ կոնցեպտներ է ստեղծում, եւ մի փոքրիկ խորհուրդ ունեմ մի ոպե։ Այս գրատարանը, որը անընդհատ հետաքրքրում է մարդկանց եւ բոլորը հարցնում են, երևի իմ ունեցած գրքերի շատ փոքր տոկոսն է, իսկ մեր տանը, իմ մայրական ու հայրական տանը, անթիվ անհամար գրքեր կային։ Մենք հաճախ քնելու տեղ չէինք ունենում, բայց գրքերին տեղ միշտ կար։ Երբ որ բողոքում եք, թե ինչու ձեր երեխաները չեն կարդում, տանը պահեք շատ գրքեր։ Մի գեղեցիկ օր խաղալիս, այսպես թե այնպես նրանք կթերթեն այդ մի գիրքը, կտեսնեն, թե դա ինչ է, այդ հոտին կսովորեն ու կսկսեն նրանց հետ հարաբերվել։ Դա նման է բազմանդամ ընտանիքի
եւս մեկ անդամի։ Այնպես որ սա փոքրիկ խորհուրդ, որտեղ ինձ հաճախ հարցում են, ինչ անենք, որ մեր երեխեքը կարդան։ Շնորհակալ եմ Նազիմ ջան, շատ շնորհակալ եմ բովանդակալից ու հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն։ Այժմ։ Առայժմ։ Այո։ Սիրելի հետևորդներ, ահա վարձվեց Ազեն Հովանիսյանի հետ մեր սիրված սաղութավարուհի, դերպսանուհի Ազեն Հովանիսյանի հետ մեր ինստալայվը։ Ձեզ բոլորիդ մաղթում եմ խաղաղ երեկո, միացեք մեզ նաև վաղը, չմորանաք նինժամի երեկոյան ժամը 8-ին, վաղը մեզ մոտ լրիվ այլ աշխարից, էլի հետաքրքիր մարդ էլ լինելով Հովանես Ավաքյանը, ով ֆիտնես մարզիչ է և խոսելու ենք առողջ ապրելակերպից, ծնային պայմաններում լավ կազմվածքի, կեցվածքի մեջ մնալու մասին և առասարակ առողջ ապրելու մասին։ Շատ կարևոր թեմա, բաց չթողնեք, կսպասեմ ձեզ նաև վաղը երեկոյան։ Բարի գիշեր։